Բրիտանական Aston Martin մակնիշը լուրջ փոփոխությունների ժամանակաշրջան է ապրում։ Վերջին տարիներին մակնիշը մասշտաբային վերակառուցման ենթարկվեց, թարմացրեց մոդելային շարքը եւ ասպարես հանեց իր պատմության մեջ առաջին ամենագնաց մոդելը Aston Martin DBX-ը եւ կառուցեց ժամանակակից տեխնոլոգիաներով հագեցած առաջադեմ գործարան։ Սակայն այս ամենի հետևանքով մակնիշը հայտնվեց ծանր իրադրության առջև, քանի որ ծախսերը նշանակալիորեն գերազանցեցին եկամուտները եւ որպես արդյունք 4.5 միլիարդ ֆունտ ստերլինգ գնահատվող ընկերության արժեք միջև 1 միլիարդի։ Սակայն 2020 թվականի հունվարին մակնիշին հաջողվեց նոր ներդնող գտնել հերթական սնանկացումից խուսափելու համար։ Դա կանադացի միլիարդատեր Լորենս Սթրոլն էր, որն իր գլխավորած կոնսորցիումով մոտավորապես 500 միլիոն ֆունտ ստերլինգ ներդրեց Aston Martin Lagonda մակնիշի առողջացման համար, մինչ այդ գնելով Formula 1-ի Racing Point թիմը, որը որպես գործարքի մաս վերանվանվեց Aston Martin-ի։ Զուգահեռաբար գերմանական Daimler-ը մեծացրեց իր փայաբաժինը Aston Martin-ում 5%-ից հասցնելով 20-ին, որի արդյունքում Mercedes-AMG-ի ղեկավար Tobias Moers-ը դարձավ ընկերության գլխավոր տնօրեն, իսկ Mercedes-ի հետ տեխնիկական համագործակցությունն ավելի խորացավ։ Մակնիշի նոր ղեկավարությունը մշակեց զարգացման նոր պլան, որը որոշակի փոփոխություններ մցրեց նախկին ծրագրերի մեջ, կրճատելով որոշ ծախսեր, վերաիմաստավորելով առանձին մոդելներ եւ նախագծեր։ Իհարկե, համավարակն իր բացասական ազդեցությունն ունեցավ նաեւ Aston Martin-ի զարգացման պլաններում, սակայն մակնիշի ղեկավարությունը տրամադրված է 2025 թվականին կրկնապատկել վաճառքի ծավալները, հասցնելով այն տարեկան 10,000 մեքենայի, որոնցից 20-30%-ը կլինի հիբրիդային։ 2025-ից հետո նախատեսում է նաև մաքուր էլեկտրական մոդելի հրապարակում, իսկ տարեկան եկամուտը նախատեսում է հասցնել 500 միլիոն ֆունտ ստերլինգի։ Ինչ վերաբերում է մոտակա պլաններին, ապա առաջիկայում սպասվում է Aston Martin Valkyrie հիպերմեքենայի հրապարակումը, որն արդեն անցել է փորձարկումների վերջնական էտապները եւ համավարակի հետ կապված հետաձգումներով պայմանավորված առաջիկայում կարագվի առաջին մենորդներին։ Մրցարշավային թեքումով եւ սկանդինավյան հին լեգենդի դեպի անդրշիրիման կյանք ուղեկցող Վալկիրիների անունով այդ հիպերմեքենան սարքավորված է հիբրիդային ագրեգատով բաղկացած 6.5 լիտր աշխատանքային ծավալով, 12 մխոցային վեաձև բենզինային եւ էլեկտրական շարժիչներից, ընդհանուր 1176 ձյաուշոզորությամբ։Հարուստ օրինակով պատրաստվելիք Վալկիրիի յուրաքանչյուր օրինակի համար կվճարվի 3 միլիոն դոլար, իսկ մեքենաները կառուցվեն մնորդներին 2021 թվականի վերջից։ Մինչ այդ, սակայն, Aston Martin-ը ներկայացնում է մեկ աստիճանով ցածր մոդել՝ Aston Martin Valhalla, որի անվանումը նույնպես կապված է հին սկանդինավյան լեգենդի հետ։ Վալհալան զոհված զինվորների երկնային կայանն է, որտեղ նրանց ուղեկցում են Վալկիրիները։ Վալհալան իր նախնական տարբերակով արտաքնապես շատ նման էր Վալկիրիին և ներկայանում էր որպես հիբրիդային մեքենա, որը պետք է թողարկվեր 500 օրինակով։ Ինչպես 2019 թվականին հայտարարվել էր, այն պետք է զինվեր սեփական արտադրության 3 լիտր աշխատանքային ծավալով, վեաձև 6 մխոցային բենզինային և էլեկտրական շարժիչներով։ Սակայն անցյալ 2 տարվա ընթացքում Aston Martin-ում տեղի ունեցած փոփոխություններն իրենց ազդեցությունն են ունեցել և այժմ Valhalla-ն ներկայանում է բոլորովին այլ արտաքինով և տեխնիկական տվյալներով։ Բանն այն է, որ թե գալիք Վալկիրին, թե նոր այդ Վալհալան նախագծվել էին Ֆորմուլա 1-ի Red Bull թիմի անմիջական մասնակցությամբ, որի հետ միաժամանակ առաջ համագործակցում էր Aston Martin մակնիշը։
Սակայն Մակնիշի ղեկավարության փոփոխության եւ Ֆորմուլա 1-ում առանձին թիմով հանդես գալու հետևանքով իրադրությունը փոխվել է եւ Վալհալան, որն ի տարբերություն Վալկիրիի դեռ չէր հասել իր մշակման վերջնական փուլին, արմատական փոփոխության է ենթարկվել, թե արտաքնապես, թե տեխնիկական հագեցմամբ։ Առաջին պլան է մղվել Մերսեդեսի հետ տեխնոլոգիական փոխանակության խնդիրը, որի արդյունքում սեփական արտադրության վեաձև 6 մխոցային շարժիչի մշակումն ընդհատվել է եւ որոշում է կայացվել դրա փոխարեն տեղադրել Mercedes AMG GT Black Series Coupe-ի վեաձև 8 մխոցային շարժիչը 4 լիտր աշխատանքային ծավալով եւ 750 դիաուշ շզորությամբ։ Վերայ իմաստավորվել է նաեւ Valhalla-ի արտաքին դիզայնը, որը պահպանել է միայն ընդհանուր համաչափությունները նախնական մոդելի հետ եւ լիովին վերաձևավորվելով գաղափարապես հեռացել է Վալկիրից։ Նոր մեքենայի դիզայնը կարելի է ասել դարձել է ավելի քաղաքացիական, առօրեական եւ հարմարավետ նախնական տարբերակի ավելի մրցարշավային կերպարի համեմատ։ Սակայն չնայած արմատական արտաքին փոփոխությանը, Վալհալան պահպանել է իր կենտրոնադիր շարժիչային տեղադրությունը եւ հիբրիդային կառուցվածքը։ Այժմ վեաձև 6 մխոցային շարժիչի փոխարեն V8 է, որն աշխատում է 2 էլեկտրական շարժիչների հետ։ Շարժիչը նույն 4 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մխոցային երկտուրբինային ագրեգատն է, որն առկա է AMG հապավումով բազմաթիվ սպորտային Mercedes-ների վրա, որն իր ամենահզոր դրսևորումը ստացավ Mercedes AMG GT Black Series Coupe-ի վրա։ Այն օժտված է այսպես կոչված հարթ ծնկաձև լիսերով, որը մրցարշավային տեխնոլոգիա է եւ ազատեպ է հայտնվում քաղաքացիական մեքենաների վրա։ Եվրոպայում մինչև 7200 պտույտի պայմաններում այն զարգացնում է 750 դիաուշ շզորություն եւ աշխատում 8 աստիճանով ռոբոտացված ավտոմատ փոխանցումատուփի հետ։ 204 դիաուշ շզորությունը ապահովում են էլեկտրական շարժիչները, մեքենայի ընդհանուր շզորությունը հասնելով 950-ի, իսկ քարշը 1000 նյուտոն մետրի։ 100 կմ/ժ արագությանը մեքենան հասնում է 2.5 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հավասար է 330 կմ/ժ-ի։ Էլեկտրական շարժիչներից մեկը տեղադրված է փոխանցումատուփի մեջ եւ բենզինային շարժիչի հետ մեկտեղ աշխատեցնում է հետևի անիվները։ Մյուս էլեկտրական շարժիչը տեղադրված է առջևի սռնու վրա։ Միայն էլեկտրական ռեժիմով երթևեկելիս աշխատում է միայն առջևի էլեկտրական շարժիչը, որն ապահովում է մինչև 15 կմ վազք եւ 130 կմ/ժ առավելագույն արագություն։ Ընդ որում առջևի էլեկտրական շարժիչն է ապահովում նաև մեքենայի հետընթացքը, քանի որ հետընթաց փոխանցում չկա։ Այս առումով Aston Martin Valhalla-ն նման է Ferrari SF90 Stradale հիպերմեքենային և McLaren Artura սուպերմեքենային։ Մեքենայի առջևի կախոցները մրցարշավային push-rod տիպի են հորիզոնական ամորտիզատորներով, իսկ հետևում բազմաձողային կառուցվածքով։ Նախատեսվում է հետագայում Վալհալայով Նյուրբուրգրինգի ռեկորդ սահմանել 6.5 րոպեի սահմաններում, իսկ սերիական մեքենաները նման կտրուկ փոփոխություններից հետո գնորդներին կհասնեն միայն 2023 թվականին մոտավորապես 800 000 ֆունտ ստերլինգի սահմաններում։